վերաբերմունք ունեք, ինչպես գնահատեք։ Նախ հակաօրինական գործողություններ են անընդհատ իրականացվում այս իշխանության կողմից եւ պարզ մի երևույթ կա, ինչքան ազգային նկարագրով պայքարող ազգային իրավունքների եւ պետական հայկական իրավունքների համար պայքարող մարդիկ կան, հետապնդվում են ամեն մեկը մի ձևով եւ այս ամենը բացի այն, որ դա քաղաքական հետապնդում է, ուրիշ ոչ մի, կարծում եմ, ոչ մի մարդ մի քիչ բանականություն ունենա, չի կարող ուրիշ բան ասել այս ամենի մասին։ Ու դա անընդունելի է։ Այս իրավիճակը ինչպես եք տեսնում, ինչ է պետք անել, ինչ քայլեր է պետք ձեռնարկել, Ես կարծում եմ, որ արդարությունը պետք է հաստատվի, նախ ընտրությունների արդյունքները ընդհանրապես պետք է չեղարկվի, որտեղ այս ամեն ինչը ապօրինությունների եւ անօրինականության մթնոլորտում է իրականացվել այս ամեն ինչը եւ Ավետիքի ձերբակալումն էլ սա է, այսինքն պատճառը սա է, որովհետեւ ինքը արդարության ջատագով է, ինքը արդարության համար է պայքարում եւ մեր ընդհանրական իրավունքների համար է պայքարում եւ ես կարծում եմ, որ պիտի որևէ բան չխնայենք, օրինական մեր պայքարը պիտի շարունակենք եւ անպայման մենք պետք է վերջ տանք այս ամեն ինչին։ Իշխանության ներկայացուցիչներն ասում են, որ ենթադրաբար ընտրակաշառք բաժանողները, ովքեր որ գումարի միջոցով կամ նյութապես շահագրգռելով ձայն են, քվե են կորզել ընտրողներից, պետք է իրենց պատիժը ստանան։ Սրա վերաբերյալ ինչ ասեք։ Ուրեմն թող ման գան իրենց շրջանակներում։ Այդ նույն բանը թող ման գան, ինչ որ ասում են, իրենց շրջանակներում, երբ որ պետական ռեսուրսները օգտագործվել են եւ բոլոր տեսակի շահագրգռվածություն, առաջարկություններ, մարդկանց աշխատանքի հետ կապված եւ այլն եւ այլն։ Եւ այս ամեն ինչը նոր չէ, երբ որ յուրաքանչյուր պետական աշխատող վախենում է ինչ որ Facebook-ում մի հատ լայք դնել, վերջում գալիս է սրան, այս ամեն ինչին։ Թող իրենք մտածում են անպատիժ են մնալու, բայց կարծում եմ կգա մի օր արդարությունը կհաստատվի եւ իրենք իրենց պատիժը պիտի ստանան։